Բաստուրմաչոներ ջան, այսօր պատրաստում ենք խոզի վզամսից բաստուրմա, այսինքն շեյկայից, խոզի շեյկայից։ Մենք ունենք ստեղ մի հատ շատ լավ կտոր։ Մենք հիմա էլի ձևելու ենք մեր միսը։ Այս բոլոր յուղերը մենք առանձնացնում ենք մեր շեյկայի։ Նախորդ վիդեոյում մենք պատրաստեցինք, ձևեցինք ոնց որ տավարի միսը։ Հիմա մենք այս շեյկայից հանում ենք այս կողքի ավելնորդ մասերը։ Ինքը կտարբերվի մեր տավարի բաստուրմայից, իր յուղերից, որտեղ մեր ընկերներից կան, որ իրանք այս յուղերը շատ են սիրում։ Միշտ ասում են, այս յուղոտ մասերը քիչ հանեք, բայց էսի մենք պետք է հիմա հանենք։ Այսենց կողքի մասերն էլ։ Հիմա մենք այս կտորը այսենց մեջտեղից, այսենց սիրուն մենք կկտրենք, կսարքենք երկու հատ։ Այսենց։ Այսենց բաժանում ենք երկու մասի։ Ինքը շատ կարևոր է այսի, որտեղ շատ սիրուն բան ենք ստանալու։